Հային պետք է փրկել հայից, հարգելի բարեկամներ։ Սա էմոցիոնալ հայտարարություն չի։ Հային պետք է փրկել հայ դատախազից, հային պետք է փրկել հայ դատավորից, հային պետք է փրկել պաշտպանության նախարարության հայ ղեկավարներից, հայ նախարարներից, ազգային անվտանգության ծառայության հայ սպաներից, հային պետք է փրկել հայ վարչապետից, հային պետք է փրկել հայ նախագահից, հային պետք է փրկել դաշնակ մաշնակներից, հային պետք է փրկել հայ լրագրողներից, հայ խմբագիրներից, ազգային անվտանգության ծառայության հայ գործակալներից։ Ու այդ օրը կգա։ Այս ողջ համակարգը կփլուզվի։ Տա Աստված այս համակարգը փլուզի հայը։ Իսկ եթե ոչ, թող այս համակարգը փլուզի օտարը և թող օրհնվի այդ օրը։ Ես ձեր Տիրոջ մերը։